Ուկրաինայում ռազմական հատուկ գործողության մեկնարկից և Ռուսաստանի դեմ արևմտյան պատժամիջոցների սահմանումից հետո որոշ ռուս հայտնիներ լքել են Ռուսաստանը։ Ողջույն ընկերներ, դուք Արգան բլոգի YouTube-յան ալիքում եք։ Այսօրվա իմ տեսանյութն հայտնի անձանց մասին է, ովքեր լքել են Ռուսաստանը Ռուսաստանի կողմից Ուկրաինայում ռազմական հատուկ գործողության մեկնարկից հետո։ Մինչ սկսելն անպայման լայքում եք տեսանյութն ու բաժանորդագրվում մեր YouTube-յան ալիքին։ Հարգելի հետևորդներ, խնդրում եմ նաև բաժանորդագրվել Արգան բլոգի ռուսալեզու և անգլերենլեզու YouTube-յան ալիքներին։ Ակտիվորեն լայքել ու տարածել այս ալիքներում առկա տեսանյութերը, քանզի այս ալիքներում աշխատում են 44 օրյա պատերազմի հետևանքով վիրավորումներ ստացած մեր հերոս զինվորները, և հենց ձեր դիտումներից ու ակտիվությունից է կախված զինվորների աշխատավարձների չափը։ Միացեք իմ կարևոր նախաձեռնությանը, որը միտում ունի աշխատանքով ապահովել մեր հերոս տղաներին։ Ալիքների լինքերը տեղադրված են այս տեսանյութի նկարագրության և մեկնաբանության բաժիններում։ Ռուս-ուկրաինական հակամարտության արդյունքում մի շարք ռուս հայտնիներ լքում են Ռուսաստանը։ Владимир Иванович, вы не останавливаетесь, я просто на ходу тут выпрыгну и все. Спасибо вам. Ոմանք մշտապես, ոմանք ինչպես իրենք են нշում, որոշել են արձակուրդի մեկնել։ Թերևս Ռուսաստանի համար այս կարևոր եւ վճռորոշ ժամանակաշրջանում։ Слушай, не видно тебя далеко. Ну, я в красном специально. Да. Ինչու են ռուսական շոու բիզնեսի պրիմադոնան եւ մի շարք այլ հայտնիներ ընտանիքներով մեկնում Իսրայել։ Հեռուստահաղորդավարուհի Քսենիա Սոբչակը առաջիններից է, ով Ռուսաստանի համար այս դժվարին պահին մեկնել է հանգստանալու։ Ամեն դեպքում այդպես պնդում է հենց սկանդալային հաղորդավարուհին։ Այն խոսակցությունները, որ Սոբչակն իր հնգամյա որդու Պլատոնի հետ պատրաստվում է լքել Ռուսաստանը, սկսեցին տարածվել դեռ մարտի 2-ին։ Այդ ժամանակ հաղորդվում էր, որ նա երեխայի հետ մեկնել է Ստամբուլ բիզնես ծրագրով։ Քիչ ավելի ուշ պարզվել է, որ Սոբչակը ժամանել է Թել Ավիվ, Իսրայել։ Նրան լուսանկարել են ականատեսները իսրայելական Բեն Գուրիոն օդանավակայանում, որտեղ Սոբչակը որդու Պլատոնի հետ պատրաստվում է հանձնել ուղեբեռը։ Քիչ անց Շերեմետևո օդանավակայանում դեպի Թել Ավիվ հաջորդ չվերթում տեսել են նաև Քսենիա Սոբչակի ամուսնուն, ռեժիսոր Կոնստանտին Բոգոմոլովին։ Սակայն Սոբչակը Telegram-ի իր ալիքում հերքել է այդ խոսակցությունները, բացատրելով, որ որդու հետ մեկնել են նախապես պլանավորված արձակուրդին։ Ես մեկնում եմ, ոչ թե հեռանում։ Հիմա երեխան արձակուրդ ունի դպրոցում։ Մենք մեկնում ենք արձակուրդի, որը վաղուց պլանավորված է եղել։ Խոճապի մի մատնվեք։ Սոբչակը հավելել է, որ չի պատրաստվում արտագաղթել, եւ որ բացի Ռուսաստանի քաղաքացիությունից չունի որևէ այլ երկրի քաղաքացիություն։ Վերջերս հայտնի դարձավ, որ Ալլա Պուգաչովան եւ Մաքսիմ Գալկինը եւս լքել են Ռուսաստանը։ Жили в сатанинской химере, друзья. Вы этого не слышали, не знали? Вы не заметили, как воздух очистился? Пугачева навсегда покинула Россию. Господи, как я этого ждал. Рано радуешься, Андрюша. Каникулы, отпуск и лечение не считаются иммиграцией. Вернусь, разберемся. Схожу в церковь твою, помолюсь за тебя, богохульник. Պրիմադոննան երեխաների հետ տեսել են Վնուկովո 3 օդանավակայանում։ Հնարավոր է, որ Ալլա Բարիսովնան մասնավոր չվերթ է իրականացրել։ Ամեն դեպքում երկու երկրպագուները ներկայացնում են համոզիչ փաստեր։ Փաստերից մեկն էլ հենց այս նկարն է։ Իսրայել ժամանած զույգը որոշել էր պարզապես գեղեցիկ նկար ունենալ։ Այնինչ երկրպագուները նկարում հայտնաբերել են իրենց կողմից սիրված ընտանիքին։ Նշեմ նաև, որ պատերազմի մեկնարկից հետո հումորիստը հանդես էր եկել Ուկրաինայում ռազմական գործողությունների դեմ։ Մասնավորապես Գալկինը հրապարակել էր կնոջ Ալլա Պուգաչովայի Օդուվանչիկ երգը եւ ներողություն խնդրել նախորդող Կիրակիի համար։ Հենց այդ օրն էր սկսվել ռուս-ուկրաինական պատերազմը։ Երկրպագուներ վրդովված էին Գալկինի հայտարարությունից եւ ի նշան բողոքի սկսեցին հետ վերադարձնել վերջինիս համերգի տոմսերը։ Արդյունքում Գալկինի ելույթը չեղարկվել է։ Կազանում նրա սպասվելիք համերգը նույնպես հետաձգվել է։ Բացի այդ լրատվամիջոցները գրում են, որ Ուկրաինայում տիրող իրավիճակի մասին իր ոչ շողոքորթ արտահայտություններից հետո կատակերգուն կորցրել է մի քանի գովազդային պայմանագրեր։ Պրիմադոննան վստահեցնում է, որ ճանապարհորդությունն իբր պլանավորված է եղել։ Սակայն երգիչ Անդրեյ Դանիլկոն, նույն ինքը Վերկա Սերդյուշկան, վերջերս հայտնել է, որ Մաքսիմը գործնականում մնացել է առանց աշխատանքի։ Ես խոսել եմ Մաքսիմ Գալկինի հետ։ Նրանց մերժել են բոլոր գովազդային պայմանագրերը։ Նա իր ընտանիքի հետ գնացել է Իսրայել։ Մինչ այժմ աշխատանք չկա, իսկ մյուսները փախել են հիմնականում սովորական վախի պատճառով։
Okay, happy end. Եվս մեկ կարևոր փաստ, որը դարձյալ խոսում է պրիմադոննայի հեռանալու մասին։ Ամեն տարի մարտի առաջին կիրակի օրը հայտնի երգչուհին նշում է դեղին ծաղիկների օրը, կամ այլ կերպ ասած Գարնան օրը։ Սա տոն է, որը հորինել է հենց Ալլա Բարիսովնան։ Այսօրը Ալլա Բարիսովնայի ամենահավատարիմ երկրպագուները հավաքվում են այսպես ասած ցեխի ամրոցում եւ սպասում նրա հայտնվելուն։ Այդպես եղավ նաեւ այս անգամ։ Երկրպագուները տեղում էին, իսկ արտիստն այդպես էլ չհայտնվեց։ Երգչուհի երկրպագուները դեղին ծաղիկներով զամբյուղ էին տարել, որը վերցրել է վերջինիս անվտանգության աշխատակիցը։ Մի քանի րոպե անց մեկ այլ աշխատակից հայտնվել է Ալլա Բարիսովնայի երկրպագուների առջև, նվերի տուփով, որի ներսում գրություն է եղել։ Ալլա Բարիսովնան իր ուղերձում երկրպագուներին առողջություն եւ բարեկեցություն է մաղթել, որից հետո աշխատակիցը արտասանել է այն խոսքերը, որոնք մշտապես այդ օրը ինքը Պուգաչովան էր ասում հավաքված երկրպագուներին։ Весну разрешаем! Весну разрешаем! Весну разрешаем! Ура! Երգչուհին այդպես էլ չի հայտնվել հանրության առջև։ Այս օրերին ընտանիքի հետ Իսրայելում է նաև հեռուստահաղորդավար դերասան Իվան Ուրգանտը։ Առաջին ալիքով նրա երեկոյան Ուրգանտ հաղորդումն այժմ դադարեցվել է, սակայն Ուրգանտը նույնպես խոստացել է տուն վերադառնալ։ Օրերս հայտնի դարձավ նաև երգիչ Վալերի Լեոնտևի երկրից արտակարգ մեկնելու մասին։ Այս մասին պատմել է երգչի մտերիմ ընկերուհին։ Վալերան թռավ Ամերիկա, Մայամի։ Նա այնտեղ անշարժ գույք ունի։ Երգիչ տարիներ առաջ $3 միլիոն ԱՄՆ-ում երկարկանի վիլա է գնել։ Լեոնտևը գործնականում վաղուց Ռուսաստանում չի ապրում։ Рэփեր Ջիգանը կնոջ Օքսանա Սամոյլովայի հետ նույնպես լքել է Ռուսաստանը, սակայն ամուսինները դեռևս չեն մեկնաբանում, թե ուր են գնացել։ Ինչպես հասկացաք, ամառը իմ հետևում է։ Մենք հեռացանք Մոսկվայից, բայց ոչ ընդմիշտ։ Մենք պարզապես մեկնել ենք արձակուրդի, մենք պարզապես հանգստանում ենք։ Տեղեկություններ կան, որ Գրիգորի Լեպսը նույնպես դուրս է եկել Ռուսաստանից, իր հետ տանելով երեխաներին։ Վերջերս նրա Ինստագրամում պալմաների ֆոնին արված նկարներ են հայտնվել։ Լյուբե խմբի մենակատար Նիկոլայ Ռաստորգույևը վերջին շաբաթների ընթացքում Ռուսաստանը լքած արտիստներին անվանել է հայրենիքի դավաճան։ Այն բանից հետո, երբ Ռուսաստանի Դաշնությունը ռազմական գործողություն սկսեց Ուկրաինայի տարածքում, որոշ արվեստագետներ դեմ արտահայտվեցին, լքեցին Ռուսաստանը, իսկ մյուսները մեկնեցին այլ երկիր առանց մեկնաբանության։ Պետք է սիրես քո երկիրը, նրա կողքին լինես ցանկացած դժվար ժամանակ։ Գիտեք ինչ է դավաճանությունը։ Սա давաճանություն է հայրենիքի նկատմամբ։ Սա իսկական դավաճան։ Վերա Բրեժնևան ամուսնու Կոնստանտին Մելաձեի հետ միասին հանդես է եկել Ուկրաինայում տեղի ունեցող պատերազմի դեմ։ Դրանից հետո նա մի քանի օր լուռ էր, իսկ վերջերս հայտնի է դարձել, որ իր դեմ բուռն ատելությունից հետո Վերան ընդմիշտ լքել է Ռուսաստանը։ Վերա Բրեժնևան տեղեկություն է հրապարակել, որ աշխատում է փախստականներին օգնելու կամավորական կենտրոնում, ինչպես նաև խնդրել է երկրպագուներին միանալ Լյուբլինի կազմակերպության աշխատանքներին։ Այստեղից երկրպագուները եզրակացրել են, որ արտիստը գտնվում է Լեհաստանում, ինչպես պարզվեց երգչուհին իսկապես լքել է Ռուսաստանը, բայց այժմ գտնվում է ոչ թե Լեհաստանում, այլ Իտալիայում։ Ես կամավոր աշխատում եմ մարդասիրական օգնության կետում, բայց ոչ Լեհաստանում, այլ Իտալիայում, որտեղ գտնվում եմ գրեթե 1 ամիս։ Ամբողջ Եվրոպայում կան նմանատիպ կենտրոններ։ Մենք բոլորս նույն նպատակն ունենք։ Պարզապես կան ավելի մեծ եւ փոքր կետեր։ Մերը ավելի փոքր է եւ մենք դեռևս հասցնում ենք։ Իսկ Լյուբլինում հսկայական կետ կա։ Այնտեղ միշտ օգնություն է անհրաժեշտ։ Բնակարանային խնդիրներ կան, ուստի ավելի լավ է, որ նրանք, ովքեր արդեն տեղում են, գան։ Ես գրկում եմ բոլորին, ովքեր օգնում են, ովքեր պատրաստ են ցանկացած օգնություն ցուցաբերել։ Սա
սեր է։ Վերան բազմիցս է արտահայտվել հատուկ գործողության դեմ, որն այժմ իրականացվում է Ուկրաինայում։ Երկչույն կոչ է արել անհապաղ խաղաղություն հաստատել։ Աստղը նաև պատմել է, որ իր ամուսին Կոնստանտին Մելաձեն իր առաջին ամուսնության երեխաների հետ միասին Կիևում է եւ ստիպված է պարբերաբար թաքնվել ռումբերից ապաստարաններում։ Պատահական չէ, որ Բրեժնևան մեկնել է Իտալիա։ Երկչույն վաղուց է սիրահարված այդ արևոտ երկրին, որտեղ նա անցկացնում է տարին մի քանի ամիս։ Հենց այստեղ էլ ժամանակին տեղի է ունեցել Վերայի եւ Կոնստանտին Մելաձեի հարսանիքը։ Դեռևս պարզ չէ, թե որտեղ եւ ինչպես է աստղը մտադիր շարունակել կարիերան։ Այժմ ավելի ու ավելի հաճախ են տեղեկություններ հայտնվում ռուսական մամուլում այն մասին, որ Բրեժնևան այլևս չի կարողանա ելույթ ունենալ Ռուսաստանում։ Ինքը երկչույն այժմ չի մտածում այդ մասին։ Հատուկ գործողության ընթացքում երկչույն կարիերան դադարեցրեց եւ դադարեց նաեւ нոր երգեր թողարկել։ Աստղի խոսքով այժմ ավելի լավ է ժամանակ տրամադրել բարեգործությանն ու ուրիշներին օգնելուն։ Օրերս լուրեր եղան նաև այն մասին, որ Սվետլանա Լոբոդան հրաժարվել է ուկրաինական անձնագրից եւ դարձել է Մալթայի քաղաքացի։ Երկչույն կարճ լռությունից հետո կապ է հաստատել եւ մեկնաբանել տարածված լուրերը։ 39-ամյա Սվետլանա Լոբոդան հերքել է արտերկրում իր քաղաքացիության հետ կապված ցանկացած ենթադրություն, որպես ապացույց երկչույն ցույց է տվել ուկրաինական անձնագրի առկայությունը։ Ժամանակ չկար որևէ անհետեցությանը պատասխանելու։ Յուրաքանչյուր ոք ընտրում է իր ճանապարհը։ Ինձ համար միշտ եղել է, կա եւ կլինի միայն մեկ քաղաքացիություն՝ ուկրաինական։ Երկչույնը խնդրել է իր մասին կեղծ տեղեկություններ չտարածել, քանի որ այժմ ժամանակ չունի զբաղվելու տարբեր բամբասանքներով։ Տեղեկությունն այն մասին, որ Սվետլանան Մալթայի քաղաքացի է, տարածել էր պրոդյուսեր Կիրիլ Չիբիսովը։ Լոբոդայի համար անհանգստանալու կարիք չկա։ Նա ընդհանրապես հրաժարվել է Ուկրաինայի քաղաքացիությունից։ Սվետլանան երկար ժամանակ համախմբել է իր ողջ կապիտալը Մալթայում։ Ինչու այստեղ արցունքներ թափել եւ կրկես կազմակերպել։ Նա, ինչպես Ուկրաինայի մնացած արտիստները, ունեցել է իր կյանքի վերջին 5 գեր տարիները, երբ նրանք միլիոններ են աշխատել։ Նրանք չեն վախենում այրել կամուրջները, երբ քո հաշվին կա 200-ից 300 միլիոն դոլար։ Ուկրաինայի մասին այս բոլոր արցունքները պատվիրված են։ Նրանք իրականում ոչ մի արցունք էլ չեն թափում։ Նրանք нստում են լողավազանի мոտ եւ կոկտեյլներ խմում։ Ով թրավ Դուբայ, ով թրավ Մարբելա, Կիևում ոչ ոք չի մնացել։ Я Светлана Лобода. Я украинская певица. Последние 4 года я жила в России и работала в Украине и по всему миру. Сейчас живу в Европе. Я не могу себя собрать, я не понимаю, что делать. Я хочу сказать, что в моей стране, в Украине, происходит полномасштабная война. Людей убивают. Люди вынуждены прятаться по подвалам. Им нечего есть. С ними рядом маленькие дети. Многие пытаются сбегать под пули, под ракетами. У меня в Киеве моя семья, мой папа, моя сестра, мои братья, мои тети, дяди, бабушки и дедушки. И они все прячутся в гаражах, в подвалах, в метро, потому что вывести мы их пока не можем, потому что это очень небезопасно. Я вас очень прошу, те, кто может остановить этот ужас, ведь мы все маленькие люди, мы ничего не можем, но есть люди, которые вершат судьбы и которые могут сделать так, чтобы весь этот ад закончился. Իսկ ուկրաինացի երգիչ Մաքս Բարսկիխը ասել է, որ իր ոդկը այլևս Ռուսաստանում չի լինի։ Նա նաև արգելել է իր երաժշտության օգտագործումը Ռուսաստանի Դաշնության տարածքում, սակայն դա տեղի ունեցավ այն բանից հետո, երբ բոլոր ռադիոկայաններն ու երաժշտական ալիքները նրան արդեն ներառել էին սև ցուցակներում։ Բարսկիխը լիակատար վստահությամբ հայտարարեց, որ ինքը մեծ հաջողություն կունենա Եվրոպայում։ Եդինայա Ռոսիա Պետդումայի պատգամավոր Եկատերինա Ստենյակինան դատապարտել է այն հայտնի ռուսաստանցիների հայտարարություններն ու գործողությունները, ովքեր ժամանակին Ռուսաստանում մեծ գումարներ էին վաստակում եւ ապրում են շքեղ կյանքով։ Ստենյակինան հիշատակել է շոումեն Մաքսիմ Գալկինին, երգչուհի Վերա Բրեժնևային, ովքեր ըստ ամենայնի շուտով պետք է պատասխանատվություն կրեն Ռուսաստանի հետ կապված իրենց խոսքերի համար։ Ցանկացած հասարակական գործիչ ունի իր երկրպագուների եւ հետևորդների հսկայական լսարան, որոնց համար կուրքի ցանկացած խոսք կամ գործ
իրականում դոգմա է։ Իսկ երբ հասարակական անձին շնորհվում է պետական պարգև կամ պատվավոր կոչում, սա լրացուցիչ պատասխանատվություն է ենթադրում։ Աստղերը, որոնց խոսքերը Ռուսաստանի մասին առաջացրել են հասարակության վրդովմունքը, հետագայում կարող են մնալ առանց պետական մրցանակների։ Եթե մենք Ռուսաստանի սահմանադրության մեջ ամրագրում ենք հայրենասիրությունը որպես մեր երկրի գաղափարախոսության հիմնական սկզբունքներից մեկը, ազգային կոչում ունեցող մշակութային գործիչ չի կարող լինել ոչ հայրենասեր։ Հարգելի հետևորդներ, խնդրում եմ նաև բաժանորդագրվել Արգամբլոգի ռուսալեզու եւ անգլերենլեզու YouTube-յան ալիքներին։ Ակտիվորեն լայքել ու տարածել այս ալիքներում առկա տեսանյութերը, քանզի այս ալիքներում աշխատում են 44-օրյա պատերազմի հետևանքով վիրավորումներ ստացած մեր հերոս զինվորները։ Եվ հենց ձեր դիտումներից ու ակտիվությունից է կախված զինվորների աշխատավարձների չափը։ Միացեք իմ կարևոր նախաձեռնությանը, որը միտում ունի աշխատանքով ապահովել մեր հերոս տղաներին։ Ալիքների լինքերը տեղադրված են այս տեսանյութի նկարագրության եւ մեկնաբանության բաժիններում։